Լև գրուպ հաստաբանական գրասենյակը շնորհավորում է բոլորիս ամանորը և Սուրբ Ծնունդը։ Թող 2026-ը լինի պարզ, արդար և հաջողություններով լի տարի։ Ջերմ բարեմաղթանքներով Լև գրուպ հաստաբանական գրասենյակ։ Բարև ձեզ բարեկամներ։ Փակ TV-ն ողջունում է բոլոր նրանց, ովքեր տոնական այսօրը մեզ հետ են և դիտում են մեր ծրագիրը։ Այժմ, երբ մեզ հաշված ժամեր են բաժանում նոր 2026 թվականից, մենք փորձել ենք ուղիղ կապ հաստատել Փարիզի հետ, որտեղ մեր զրուցակիցը, ինչպես և խոստացել էինք, մեր շատ սիրելի երգչուհի Ռոզի Արմենն է։ Բարև ձեզ, Ռոզի։ Բարև Ահմեդ ջան, բարև բոլոր հայերին։ Ռոզի ջան, դեկտեմբերի 31-ը շատ խորհրդավոր չէ օր է, հաշված ժամեր են մնացել մինչև նոր տարին, և սովորաբար այս օրերին մարդիկ միմյանց միայն ջերմ, այսպես հոգեհարազատ խոսքեր են ասում, բայց քանի որ մեր ժողովուրդը քեզ շատ սիրում, շատ հարգում է, ես հասկանում եմ, թե ինչքան մեծ թվով այսօր հեռուստադիտողներ սպասում էին քո ելույթին, քո երգին։ Ես ուզում եմ քեզ նախ ողջունել և ասել բարի գալուստ Փակ TV։ Մերսի, շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ ասանք ժամանակ, ասանք կարևոր ժամանակ, որ արդեն մեկ տարին կլմնա, նոր տարին պիտի ունենանք, իմ հայ ժողովրդիս հետ միտքով գամ, քիչ մտգարով ագամ, կովենուն չեմ, բայց սիրտանց ես իրենց կմաղթեմ շատ աղբոր բաներ ասնոր դարին համար։ Ռոզի, ես ուզում եմ քեզ նույնպես նման մաղթանքներով դիմել, բայց մինչ մեր զրույցը շարունակելը, իհարկե մի երգ պիտի լսենք Ռոզի Արմենի կատարմամբ։ Հիմա լսում ենք այդ երգը, վերադառնում տաղավար և շարունակում։ Խնդրեմ։ Tant d'efforts déjà sont oubliés, car les raisins dorés dorment dans les paniers. Ce soir on chantera jusqu'au petit matin. Frappe, frappe dans tes mains. Les vendanges font le cœur léger, la fête bat son plein sous le ciel orangé. Tout le village est là autour des musiciens. Frappe, frappe dans tes mains. C'est la danse qui déjà commence lorsque tu t'avances. Mon amour se lance, le bonheur est là sous nos pas. Et nos cœurs se rappellent que la vie est belle dans le soir. S'enroulent les mouchoirs au son des tambourins. Volent les jupons noirs, la farandole folle nous entraîne au loin. Frappe, frappe dans tes mains. Les pieds nus brûlés par le soleil écraseront bientôt tout le raisin vermeil. Et nos belles vendanges feront le bon vin. Frappe, frappe dans tes mains. Les voisins viendront et tour à tour boiront ce vin nouveau pour fêter nos amours. Les cloches sonneront dans le ciel du matin. Frappe, frappe dans tes mains. Dans la danse, quand nos corps balancent vers cette espérance, mon amour se lance, l'avenir là sous nos pas. Et pour nos joies fidèles, la vie sera belle, car la terre qui a tant donné fera notre fortune, et les belles années mûriront dans nos cœurs comme mûrit le grain. Nous serons riches demain. Frappe, frappe dans tes mains.
ամեն անգամ երբ մենք լսում ենք Ռոզի Արմենին, մենք անմիջապես վերադառնում ենք այն տարիները, երբ Ռոզի Արմենը մենահամերգներով գալիս էր Հայաստան, ինչպես էին քեզ սպասում, դու հիշում ես, չէ՞ այդ օրերը։ Անշուշտ գիշեր, ինչպես մոռնամ, իմ կարիերիս սկիզբն էր եւ այդքան հաջողություն օդար երկիրի մեջ ինձ համար երազ էր, ինչ ասեմ, երազ էր եւ գիտեք, երբ որ փոքրիկ էի 12 տարեկան մեկ հատ երազ մտեցա, որ ես Մենք պեմի վրա էի և շատ ժողովուրդ կար և ամենը ինձի գուսապարեին իսկապես գարդեցի, որ իսկապես էր, չեմ գիտե ինչպես գսեն, պրեմոնիսիոն գսեն ֆրանսերեն անանք, որ այդ երազը ինչպես գսեն, իսկականացավ Կատարվեց Ռուսաստանի մեջ, երբ որ առաջինը Հայաստան եկա, որ 28 օր լեցուն էր ֆիլհարմոնին, վերջը Մոսկուն գանչեց և մյուս տարիները մինչև 69, ամեն տարի մեկ-երկու անգամ կգանչեին ինձի և բիզիկ սրաների մեջ չէր գիտես, Մենք տաշտերի մեջ, նույնիսկ Մոսկու լուժնիկի երկած եմ 5 օր, դես ինչ խենտանալիք էր, վերջը Լենինգրադ, որ հիմա Սան Պետերսբուրգ է, Լենինգրադ երկեցի, Օդեսա երկեցի, Թիֆլիս վելոդրոմ, 8 օր հոն լեցուն ժողովուրդ, վերջը Բաքույա երկեցի, Բաքույա մենց դերմդեն միտքս չիգա անունը, enfin, մինչև Ուզբեկիստան կացի, մինչև Տաշկենտ, կիդես, Քիշինով, Տաշկենտ, լեցուն դերեր կացի, շատ աղվոր էր։ Խորհրդային միությունով շրջեցիր, մի խոսքով։ Այո, և գիտես օրկեստրը, մենց օրկեստրը էր, 30-35 հոգի, իմ մայստրոս Փարիզեն դարած էի ինձի հետ, և օտանավով բոլոր օրկեստրը ես միասին գերտայինք շատ սկանչելի ժամանակներ էր։ Ռոզի, այդ ժամանակները միշտ քեզ հետ մնալու են, որովհետև դու այդպես տպավորվեցիր ամբողջ խորհրդային միության քո հանդիսատեսի հիշողության մեջ եւ ես պատահական չէ, երբ ամեն անգամ առիթ է լինում Մոսկվայում կամ Սանկտ Պետերբուրգում կամ Կիևում կամ որևէ այլ քաղաքում, երբ առիթ է լինում ասել ես ճանաչում եմ Ռոզի Արմենին, ասում են՝ «Օ, ինչ երգչուհի էր, ինչ գեղեցկուհի, ինչ հրաշալի ձայն»։ Մարդիկ քեզ այդպես էլ հիշելու են ամբողջ կյանքը եւ քո երգը իհարկե այն կամուրջն է, որը մեզ բոլորիս կապել է։ Մենք հիմա, քանի որ նոր տարի է եւ մարդկանց ուրախացնելու մեր, այսպես ասած, հիմնական զենքը դա Ռոզի Արմենի երգն է, հիմա մի երգ ենք լսում քո կատարմամբ, որից հետո ես քեզ կտամ իմ հաջորդ հարցերը։ Խնդրեմ։ Il y avait à Portofino de jolis yeux qui s'ennuyaient. Pourtant les plus jolies pizzinas de Portofino leur souriaient. On aurait dit qu'à Portofino, sous le ciel rose de juillet, caché dans l'ombre des collines de Portofino, il m'attendait. C'était la fin de mes vacances, mais quand ils ont croisé les miens, dans ces yeux-là j'ai vu d'avance que le bonheur me disait viens. Et le soir même à Portofino, on a pu voir sous le ciel bleu, bercé par la brise marine,
Portofino, deux amoureux. Il y avait à Portofino un vieux clocher qui s'ennuyait de ne sonner que les matines quand Portofino se réveillait. Mais après cette nuit divine, on l'entendit sonner un jour, même jusqu'aux villes voisines de Portofino pour notre amour. Je vois le marié qui m'emporte et le joli chalet de bois dont il me fait franchir la porte en me prenant entre ses bras. Si vous passez à Portofino, vous verrez que je ne mens pas et que le bonheur compte double quand on le trouve à Portofino. Շարունակում ենք ծրագիրը, մենք ուղիղ կապի մեջ ենք Փարիզի հետ, որտեղ մեր զրուցակիցը մեր շատ սիրելի երգչուհի Ռոզի Արմենն է։ Ռոզի, մեր վերջին հանդիպման ժամանակ դու ասացիր, որ այսօր էլ Հայաստանում մեծ թվով բարեկամներ ունես, ազգականներ, որոնց նույնպես կուզենայիր տեսնել։ Հնարավորություն կա եթերից ողջունելու, խնդրեմ։ Այո, շատ ինգերներ, շատ ձանոթներ եւ շատ ընտանիքես, enfin, մամայիս գոմեն, լեցուն կուզին ունիմ, որ չի ճաշնար, 65-ին, ամեն էգան ուր որ էին, գան որ Բաքու էին, գան որ ուրիշ դեղ Բաթում են էգան, Թիֆլիս են էգան, ամեն էգան որ ինձ հետ ձանոթանան, իսկապես որ շատ դպավորիչ էր, գիտնամ որ նույն այրունը ունենք, նույն քույր եղբայրներին զավակներ ունենք, շատ դպավորիչ էր։ Եվ իմ հայրիկիս գոմենա շատ եղբայր գար, եղբայրին դիգինը, եղբայրին աղջիկները, որ իմ ավելի մոդիկ կուզիններս են։ Մամայիս գոմեն ավելի հերու են քիչմը, մեր հայրիկիս գոմեն շատ մոդիկ էին, և Թիֆլիս կացին, որ դեսնանք իրենց, շատ հաճելի էր։ Կեբաբերին գերանք։ Ռոզի, դու հրաշալի տղաներ ունես, չէ՞, Արմենը եւ Ռաֆին։ Այո։ Ընտանիքներ ունեն նրանք։ Alors, Armène Benzene, այո, Անուշիկ գինը ունի եւ երեխա ունեցան դրամը, անունը Նոյ է եւ 5 տարեկան է։ Շատ Անուշիկ դրա է գաբույդ աշկերով, շատ սիրուն։ Տատիկին շատ է սիրում։ Ամեն։ Ասում են տատիկին շատ է սիրում, Նոյը։ Նո, գիտես ինչ գսե ես դարիքովները չեմ սիրել։ Տարիքով կանանց չի, դե ճաշ։ Էսի իրավունք ունիս էսի, երդասարտը ավելի լավ է։ Դե, Ռոզի, իսկական ֆրանսիացու ոգեբանություն ունի, տարիքով կա, բայց ինքը գոնե գիտի, որ իր տատիկը լեգենդար երգչուհի է։ Գիտես, որ իմ երգերը շատ գսիրե, գսե մեմեին երգերը թիր, հայկական երգերը մդիկ կդե։ Հայկական երաժշտություն իրեն դուր է գալիս։ Այո։ Այդ մի թոռը ունես ընդամենը։ Մեկադ ունի, մեկադ։ Ռաֆին ամուսնացած է, երեխա չի գա։ Դե ես հույս ունեմ շուտով կլինի։ Եմ չիներ։ Դե թող
Թող 2026-ին բոլորը ինչքան հնարավոր է երեխաներ ունենան շատ, որտեղ մեր ազգը բազմանալու, տարածվելու իրավունք ունի, հասկանում ես, չէ՞ Ռոզի։ իրավունք ունիս, ես նկատեցի, որ հայ երդասարտներ ամուսնացած երեխա ունենան գոր շատ եւ գավելնա հայ ժողովուրդը մեզնա շատ ուրախ եմ եւ անուշիկ ճոճուխներ են ամեննա շատ լավ է լավ Ռոզի մենք մի քիչ ոնց որ երկար խոսեցինք մի երկեր լսենք եւ նորից վերադառնանք տաղավար խնդրեմ Դակո con invierno marchito su verdor y las barcas boca abajo se ven y la noria quieta está sin girar pero tú recordarás que otra vez al llegar la primavera hizo volar nuestro amor y ahora es más que un sueño que pasó pero contigo todo el parque blanco está y al nevar como el parque el corazón se cubrió el disco voló en la nieve se hundió al soñar sobre la pista un viejo pensaré que mi dolor hoy pasó, pero el diablo que es su noria se vola al nevar otra vez. Todo se desvaneció, pero contigo yo vuelo y giro siempre y al girar grito yo te quiero en mi vuelo hacia las estrellas yo grito sin cesar Սիրելի բարեկամներ, Փակ TV-ն է եթերում։
շարունակվում է մեր ուղիղ կապը Ֆրանսիայի հետ, Փարիզում մեզ լսում եւ մեզ հետ զրուցում է մեր աշխարհահռչակ հայրենակցուհին Ռոզի Արմենը, ում երգը մենք երկար տարիներ սիրում եւ միշտ սպասում ենք։ Ռոզի, նոր տարին ասեցի, որ նոր հույսերի, նոր սպասումների, նոր ծրագրերի տարի է։ Ռոզի Արմենը ինչ հետաքրքիր մտահղացումներ ունի 2026 թվականին, որ կուզենար մեզ հետ կիսվեր, ինչ մաղթանքներ ունի մեր ժողովրդին։ Ամենեն լավ մաղթանքները, ինչ ասեմ, առաջինը թող ժողովուրդը առողջ լա մնա, լավ իրենց նային եւ գարդեմ որ ավելի կարևորը հադուրմիչը բادرազմը չլա, աս ամեն մեր երդասարտները թող մնան Երևան, թող չերտան երկիրեն եւ բادرազմ չլա, որ իրենց գործունեունք շատ կարևոր է այդ երդասարտները, դոնք են որ մեր ասկը պիտի մեծունեն, շատցունեն, voilà. Ադիգ ուզեմ ասել, ամենեն կարևոր իմ գարզիկով եւ անշուշտ ուրախ լա ժողովուրդը լավ գործեր ունենան, լավ աշխատին, լավ տրամշային եւ գուզեմ Արցախին ժողովրդին մաղթել ավելի արեգլան, ինչ ասեմ, վարժվին թող ադգանքին դժվար է գիտեմ, մե հույսով եմ 26-ին ամեն մարդ իր դեղը գտնա եւ ուրախ կլա։ Ռոզի, դու ապրում ես մի երկրում, որտեղ մենք ֆրանսիացիներին համարում ենք մեր լավ բարեկամը, մեզ հոգեարազատ մարդկանց։ Իսկ ֆրանսիացիները գոնե տեղյակ են, թե ովքեր են հայերը եւ ինչպես են տրամադրված իրենց նկատմամբ։ Հիմա այո, ավելի շատ քան թե դարիներ առաջ հայը չէին գիտեր ինչ էր։ Ես երբ որ դոպրոց գետայի 4-5 տարեկանից Բիզիկ ֆրանսիացիները վրաս կուկային գծեին, գսեին տունին չես, ֆրանսիացի չես, ոդարես, ես գսի հայ եմ, հայ սանեգ, չի գա հադանգ երգիր, սուդես, լուսինեն գուկասկոր ինչ է, ադանգ բաներ գսեին, գուկային գծեին ինձի, էմեկ կատ բիզիկ դղամը գար, անունը Մաքսիմ էր, Գուկար ինձի գբաշպաներ, միս դեղատներին, աղջիկներին գսեր, մի մոդիկ, ամոտ էր ազնուտ։ Նոմե հիմա ասեմ, որ այո ավելի, քիչմա ավելի գխոսին հայերին մասին, նորեն շատ չէ իմ գարձիկով, բայց նորեն նայե մենք թղթագիսներ ունենք, որ հայ է, երբ որ անունը գտնեն, ուրախանանք, երկողներ շատ չի գա, վի, Patrick Fiorin գա, որ շատ ավոր գերք է, գան, որ մեջտեղ գելան գոր, և մենք ուրախանանք, որ հայ են, երբ որ անունը գտեսնանք, ուրախանանք։ Այսինքն ձեր գործը շարունակողներ կան հայերի մեջ։ Այո։ Դու այդ դեպքում փորձիր այդ մարդկանց մեզ հետ կապել, որ մենք էլ նրանց հետ զրուցենք, նրանց արվեստը ներկայացնենք։ Դակով։ Եղավ, պայմանավորվեցինք։ Ռոզի, ես ուզում եմ այս հրաշալի օրը ամանորի, քեզ մեկ անգամ ևս շնորհավորել, մաղթել ամենաբարին, ամենալավը, իսկ ամենակարևորը, անսահման, մեծ առողջություն, դու իրավունք չունես, ինչպես ասում են հիվանդանալու, որովհետև դու մեզ պետք ես առողջ, միշտ ժպիտով և միշտ քո երգով։ Մերսի, շնորհակալ եմ։ Դե ես քեզ ուզում եմ ասել լավ մնացեք, պինդ մնացեք, ես ամենայն հավանականությամբ գարնանը կլինեմ Ֆրանսիայում և անպայման կայցելեմ մեր շատ սիրելի Ռոզի Արմենին։ Անպայման, այո, շատ ուրախ այո, մեր հայ ժողովրդին ամեն ինչ թող լավ լա, թող ուրախ լան,
ինչ ասեմ, ամենեն լավը սա դիտբես, թող հայ ժողովրդին համարը լա, եւ մեր երգիրը պաշտպանենք, բայենք, որպեսզի բիզիկ խող ունենանք, որ ասենք մենք խող ունենք, մենք մայր Հայաստան ունենք, voilà. Եղավ Ռոզի, շնորհակալ եմ, շելի բարեկամներ, հերթական անգամ ուղիղ կապով զրուցում էինք Փարիզում գտնվող մեր լեգենդար երգչուհու Ռոզի Արմենի հետ, ում հետ կարծում եմ առաջիկայում մեր կապը միշտ կպահենք եւ հրաժեշտից առաջ եւս մեկ կատարում Ռոզի Արմենի մատուցմամբ։ Այսօր այսքանը, լավ մնացեք։ Merci. C'est fou comme on se ressemble, comme on est bien tous les deux. Il nous suffit d'être ensemble, alors y a pas plus heureux. Les mêmes gens, les mêmes choses, on les aime, on les fuit, sans même en chercher la cause. Car c'est ainsi. Les mots que l'on dit tous les jours, si c'est toi qui les dis, ce sont des mots d'amour. Ce que racontent les autres d'ailleurs, ça ne touche pas mon cœur. La vie, quand elle nous assemble, la vie c'est bien ce qu'elle fait. C'est fou comme on se ressemble, ça fait rêver. Il a suffi d'un coin de printemps, d'un petit bal aux quatre vents, pour que je voie briller le ciel bleu dans tes yeux. Une rengaine, un air dessous, des rêves s'offraient à nous. Tu ne disais rien, mais dans ton sourire, je lisais mon avenir. C'est fou comme on se ressemble, comme on est bien tous les deux. Il nous suffit d'être ensemble, alors y a pas plus heureux. Tu prends ma main dans la tienne, le long des rues je te suis, et puis comme ça on se promène à l'infini. Le monde tourne autour de nous, les autos, les passants ne voient rien du tout. On se badinoude le cœur à l'envers dans un autre univers. La nuit nous confond ensemble, formant une île de joie. Tu prends ma bouche et je